բերի ինքը ուղղակի գնա առաջին այդպես եմ պատկերացնում հույսը դնելով առաջինը իր իմաստության վրա եթե ունի երկրորդը կանոնական ձևով որ նախ եպիսկոպոսները ովքեր որ այս շարժմանը չեն միացել գիտակցեն որ կանոնադրություն է խախտվում եւ չպետք է որևէ բան կապեն անձի հետ եւ ծառայեն անձին այլ պետքա ծառայեն եկեղեցուն եւ մեր եկեղեցու հայրերի ավանդությունը հաշվի առնելով գան կանոնական դաշտ առնվազն քանի եպիսկոպոս պետք է միանա կաթողիկոսի հրաժարականի պահանջին լավ կլինի որ բոլորը միանան բայց եթե անգամ չմիանան Տեր հայրիկ չէ Տեր հայրը ասաց որ 7 եպիսկոպոս արդեն Դե մենք արդեն 10 ունենք ինձ թվում է որ պատրաստ է 3-ն էլ ավել Իսկ իրենք չեն կարող դա կազմակերպել եկեղեցու տարածքից դուրս պարտադիր պետք է այսինքն եկեղեցու տարածքից դուրս հասկացողություն չկա նկատի ունեմ հիմա ամբողջ աշխարհը Քրիստոսի եկեղեցին է լավ պահանջում են 10 եպիսկոպոսները լավ պահանջեք հետո կերևա Սկզբում կպահանջենք, հետո ցույց կտա։ Այսպես հավաքվելով Անասեք 26 տարի ձեզ մեղադրում են 26 տարի վեհապարը մայրաթորում է, ղեկավարում է, ինչու էիք լվում։ Ձեր հարցին չեմ պատասխանում։ Ինչու։ Ներողություն, ես ցեզ պատասխանեմ։ 26 տարի է, խնդրեմ, հրամեցեք։ Ինչու է պատճառը որ չեք պատասխանում։ Հենց ինձ հարցը տակ կպատասխանեմ։ Ասա Տեր արամ որ պատասխանի հա չի ընդունում որ պարոնաս Բայց դու կարգալույց եղած եկեղեցիության մենք ձեզ պետք է ազնվանենք Իսկ ով է կարգալույց արել ներողություն ինքը արդեն կարգալույց է այն հոգևորականը որ իր գուսագրոնության ուխտը խախտել է ինքը այլևս հոգևորական չէ վերջագետ նորդո սա մեր եկեղեցու կանոնադրությունն է սիրելիս Եպիսկոպոսներին են մեղադրում ասում ուխտադրուժ են եղել ժշտալույց ուրեմն եթե իրենք էլ ուխտադրուժ են եղել Եվ եթե դա աբացուցվի, ուրեմն իրենք էլ ինքնաբերաբար դադարում են։ Անձերի մասին չխոսենք, անձերի մասին մենք խոսում ենք, մենք եկած ենք այստեղ, հիմա քննարկում ենք ինչ-որ մի հարց։ Մենք այստեղ մեր նպատակն է, որ մենք մեր եկեղեցին մաքրագործենք եւ եկեղեցին մաքրագործելու համար պետք է գլուխը մաքրագործվի։ Կարելի է մեկ էլ հարցեր տանք։ Ինչու։ Բայց հարցազրույց տարավ։ Հարցազրույց չդարձավ վաճառում։ Հարցազրույցը վիճաբանություն է, որովհետեւ վիճաբանություն է Բայց թողեք մեկ էլ հարցեր տանք։ Կներկայանաք դուք ով եք։ Ես Բուլղարիայից եկած Վարնայի հոգևոր հովիվ Արմեն Քահանա Մելքոնյանն եմ, որը երեք Բուլղարիայից թեմական խորհուրդը պաշտոնապես հայտարարություն հղեց, որ ինքը կաչալերում է եւ սադարում է այս 10 եպիսկոպոսներին իրենց պահանջներով։ Հիմա հարցը ձեզ ուրեմն 26 տարի ինչու էիք լվում։ Տեսակ, որ չգիտեք ինչի եք հարց տալիս, սիրելիս։ Դուք ինչ եք ճանաչում։ Ինչ չեք ճանաչում։ Ես 2018 թվականից սկսած Սուրբ Աննա հրաբարագից մենք եւ մեր ընկերները Հայր Գորունի եւ մյուս հոգեվորականները պահանջել ենք միևնույն պահանջը, սակայն լսող ական չի եղել։ Գնացեք, նայեցեք իմ YouTube-յան ալիքի, ես ամեն օր պահանջում եմ միևնույն պահանջը եւ չենք դադարել։ Ինչու եք ասում 26 տարի առաջ չեք խոսել, ինչու հիմա ինչ գիտեք։ Կոնե ես բարձրացայներ եմ, բայց ինչքան հավատացյալներ կան, որոնց ցավը իրենց սրտի մեջ ամեն օր դարաբում են եկեղեցու իրավիճակի համար եւ իրենց լսող չկա։ Ներողամեն, դերքադ հիմա ճշտումներ արեք։ Թեմը ենթարկվում է մայրաթորին։ Մեր Բուլղարիայի թեմական խորհուրդը ենթարկվում է այո մայրաթոր Սուրբ Էջմիածին։ Ներողամեն, դուք մտավախություն չունեք, որ 10 եպիսկոպոսներին եւ արքեպիսկոպոսներին կարող է կաթողիկոսը կարգալույց անել։ Հետո ինչ։ Կարգալույցը չի կարող կարգալ։ Հետո բոլորի կարող է կարգալույց անել։ Թողանի, պիտի մնա ինքը առանցին։ Թող մնա, շնորհավոր։ Ինչու 40 եւ ավելի արքեպիսկոպոսներ դեռ կան։ Ուր է 40, սիրելիս, եւ որ մենք ասում ենք 40 հոգևոր եպիսկոպոսներ, մենք ունենք 10 եպիսկոպոս, որոնք հիմա բաժանված են։ Մենք ունենք մոտավորապես 7-8 եպիսկոպոս, որոնք հանգստյան գոչված են, կամ հիվանդ են, կամ անգողնում են ծառայում, եւ որոնցից երկուսը ես ցեզ գոչ եմ անում, որ դուք գնաք այստեղ բանը ավանտադունը եւ տեսնեք այնտեղ մենք ունենք երկու եպիսկոպոսներ, մեկ հատը Սարգսյան Սրբազանն է, որը Անտվիասից էր եկել, եւ մույսը Դատև Սարգսյանը, եւ մույսը նախկին կրոնական խորհրդի
Ադենաբեդը, որը էլի անգողնում ծառայում է, մի հատ ես խնդրում եմ ցեզանից մի օր եկեք այստեղ եւ ասում եք մենք ուզում ենք այս երկու եպիսկոպոսներին տեսնենք ինչ վիճակի մեջ են մեր ավակակույն arczepiskopոսները դուք միակ կարողանում եք հարցակել մեր վրա մի քիչ Կարծիքով նոր հոգևորականներ կմիանան կաթողիկոսի հրաժարականի պահանջին կարող է ցած հնագնդի էֆեկտ ստանալ հոգևորականներ կան որոնք միացած են արդեն ոմանք ներքին գարկով մենք տեղյակ ենք իսկ ոմանք էլ անպայմանորեն կմիանան բացահայտ այսինքն պիտի կա մի բախ որ մենք այս վախը պիտի գոդրենք այս վախը եւ սարսափը որ դարածված է այս դեպ մայրատորի մեջ որ եթե կահանան կամ հոգևորականը խոսի գարկալուց է լինելու այս վախը գոդրվեց էլ չի վախեցնելու օքեյ դեր դարոն արեցին դեր դաթեն արեց հետո սա հայ եկեցին գարկալուց պիտի անես ես պատկանում եմ մեծիդանուն Գիլիգիո Գաթողիկոսության Ենթակա է մայրաթորին ասում բայց ծառայում եմ չէ դուք հարցրեցիք Բուլղարիայի թեմական խորհուրդը Ոչ ես ասացի ձեր թեմը մեր թեմը Բուլղարիայի թեմը պատկանում է Մայրաթոր Սուրբ Էջմիածնին եւ ես ծառայում եմ այնտեղ Հիմա ձեզ կարգալուց արել եք Ես ինքին չի կարող գարկալուց անել, որովհետև ես պատկանում եմ Մեծիդանուն Գիլիգիո Գաթողիկոսի իմ ծերնացությունը Ձեր կաթողիկոսը Արամ առաջին է Իմ ծերնացությունը ստացել Ձեր եմ կաթողիկոսը Արամ առաջին է Այո, բայց հիմա որտեղ եմ ծառայում եւ ես քննադատեցի այն ով որ գանկնի անարդարության գողքը ուրեմն ինքը արժի քննադատության Դուք պահանջում եք այլ անձի հրաժարական իսկ Գարեգին Երկրորդ հրաժարականը սակայն նա չէ Բայց ի վերջո գոչվում է ամենայն հայոց կաթողիկոս ուրեմն դուք ճխտում եք որ ինքը ամենայն հայոց կաթողիկոս է ինքը ամենայն հայոց կաթողիկոս է երրորդ կաթողիկոս է ուրեմն նաև նկատում է որպես իմ կաթողիկոս եւ ինքը պետք է Ձեր կաթողիկոսը ամենայն հայոց կաթողիկոսն է, բայց Արամ առաջինն է ձեր կաթողիկոսը։ Արամ առաջին կաթողիկոսի կամ Մեծիդանուն Գիլիգիո Գաթողիկոսներին ես ստացել եմ իմ քահանայական ծերնատրությունը։ Բայց այժմ ես ծառայում եմ, այժմ ես չես ուզում լսել, սիրելիս։ Թողեցեք թող ամբողջացնեն։ Ես այսօր ծառայում եմ էջմիածնական թեմի մեջ, որ է Բուլղարիա հայոց թեմը, որը պատկանում է Մայրաթոր Սուրբ Էջմիածնին։ Բայց ձեզ խոսալու համար կարգալուց չեն արել, չէ՞։ Ով։ Դե հիմա պետք է ինչ-որ մեկը ձեզ կարգալուց Հիմա եթե նայեք, աբորինապար, ուրեմն Գդրիչ Ներսիսյանը ինչ կարգալուց է արել։ Աբորինապար։ Արել է, բայց ինքը այդ իրավասությունը չունի։ Արաման կմիանա Արմենի Տեր Արմեն Որովհետև ես չեմ պատկանում։ Տեր Արմեն Արամ կմիանա ձեր կարծիքով ամենայն հայոց կաթողիկոսի հրաժարականի պահանջին թե նա այդպիսի իրավասություն չունի Այսին Արաման մենք տեսանք որ ինքը սադարեց Մայրաթոր եւ սադարեց Գդրիչ Ներսիսյանի եւ դա հասկանալի պատճառներով է եւ մենք դա լավ գիտենք այդ պատճառները որովհետեւ յուրաքանչյուրը ենթարկվում է ինչ որ մի տեսակ քաղաքական ուժեր ինչպես Ոչ չկասեք դուք հիմա կարգալուց եղած եք թե Նայ ես Գդրիչ Ներսիսյանի կողմից կարգալուց եմ հրճակվել բայց ինքը այդ իրավասությունը չունի որովհետև ես Մեծիդանուն Գիլիգիո Գաթողիկոսյան միապան եմ եւ միագը գանի երեք ինչ եք մանկալիս Ամերիկայում մանկաբարձ եք մանկալիս ով կաթողիկոսն Չէ ես բարձրապես որովհետև պաշտոնավարում եմ Բուլղարիա հայոց թեմի որը պատկանում է Մայրաթոր Սուրբ Էջմիածնին դա երբեք իրեն իրավասություն չի տալիս որ առանց Մեծիդանուն Գիլիգիո Գաթողիկոսյան թույլտվության ինքը կարգալից է մի քիչ էլ մուս կահանաների մոտեցեք